Գնեք 3 քառակուսի մետր սալիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աղբահանության աշխատանքներ իրականացել են երկու հերթափոխով։ Ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործվել է 44, իսկ գիշերային հերթափոխի ընթացքում 40 տեխնիկա։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացել են 303 սանմաքրման աշխատակիցները, որը կազմում է գրանցված աշխատակիցների 91%-ը։ Մնացած 9% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության եւ արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունն իրականացվել է 9 ԿԱՄԱԶ եւ 12 Կերշեր փոշեկուլ մեքենաներով։ Աշխատանքների իրականացման համար շահագործվել է Բելառուս տեսակի 6, Կատ տեսակի 2 տրակտոր, 10 ինքնաթափ եւ 25 ջրցան մեքենաներ։ Հաշվետու ժամանակահատվածում ԵԱՍՄ համայնքային հիմնարկի թեժ գիծ հեռախոսահամարին ստացվել է 49 զանգ, իսկ ակտիվ քաղաքացի հարթակով քաղաքացիների կողմից ստացվել է 107 հայտ, որից 44-ը գտնվում են ընթացիկ, 63-ը կատարված կարգավիճակում։ Նշեմ, որ Վիոլա ջուր ընկերության կողմից Ավան, Նոր Նորք, Էրեբունի, Մալաթիա Սեբաստիա եւ Կենտրոն վարչական շրջաններում գտնվող 160 դիտահորից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից եւ տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Պարոն քաղաքապետ, միաժամանակ ուզում եմ տեղեկացնել, որ արդեն ձեռք բերված 15 հատ 15 խորանարդ մետր տարողությամբ Հովո մակնիշի աղբատար մեքենաները գտնվում են մայրաքաղաքում։ Այսօրվանից կմեկնարկվի հանձնման ընդունման պրոցեսը, ավտոմեքենաները տեղզնում անցնելուց եւ արդեն ապա պայմանագիր ունենալուց հետո մոտ 10 օր հետո կանցնեն աշխատանքի։ Շնորհակալ եմ, պարոն Կատվալյան։ Սա 15 նոր աղբատարների ձեռքբերումը նույնպես շատ կարևոր գնում էր, որ մենք այս տարի իրականացրել ենք եւ մենք փաստացի ամեն տարի մեր պարկը որոշ չափով թարմացնում ենք եւ սա հերթական չափաքանակն է, որով որ համալրում ենք մեր աղբատար մեքենաների ամբողջական պարկը։ Իհարկե Հովհաննեսները ոնց որ մի փոքր դուրները չի եկել, որ այս ավտոմեքենան էլ ենք Հովո կոչում, բայց այնտեղ W-ով է, հետևապես բոլոր համընկնումները պատահական են։ Եվ վստահ եմ, որ այս ավտոմեքենաները, այս աղբատարները մեր քաղաքին լավ կծառայեն։ Շնորհակալ եմ։